Մեծամորի ատոմակայանը ապրիլից 5 ամսով դուրս կգա էներգահամակարգից։ Այս մասին իր վերջին ասուլիսում տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդադյանը հայտարարեց, չհամաձայնելով այն պնդման հետ, թե ատոմակայանը անսովոր երկար ժամանակով է դուրս բերվելու շահագործումից։ Ըստ նրա, խոսքը պլանավորված երկարատև դադարի մասին է, ինչը հանրության շրջանում մտահոգություն է առաջացրել։ Գաղտնիք չէ, որ Թուրքիան և Ադրբեջանը մշտապես առիթը բաց չեն թողնում պնդելու, որ Հայաստանն ատոմակայանի կարիք չունի, իսկ հայկական ԱԷԿ-ը տարածաշրջանի այլ երկրների և հատկապես իրենց համար վտանգներ է ստեղծում։ Դա է նաև պատճառը, որ ցանկացած երկրաշարժի ժամանակ թուրքական մամուլում հայտնվում են Մեծամորի ատոմակայանի վտանգավոր լինելու վերաբերյալ հրապարակումներ։ Այս ամենի ֆոնին Հայաստանում մտահոգություններ կան, որ Մեծամորի այգի աշխատանքը Թուրքիայի պահանջով է կանգ առնելու։ Էներգետիկ փորձագետ Արտուր Ավետիսյանը Օրագիր Նյուզին հայտնեց, որ գործընթացը նախապես ծրագրված է, նպատակ ունի երկարաձգելու ատոմակայանի շահագործման ժամկետը։ Դադարի մասին է խոսքը ժամանակավոր 5 ամսվա, դա ժամանակացույցով նախատեսված է, նորմալ է, անհանգստանալու ոչինչ չկա, ինչ վերաբերվում է մեր հասարակությանը այդ մեսեջը փոխանցենք, իսկ մասնագիտական իմաստով դա արվում է նրա համար, որպեսզի հնարավոր լինի երկարացնել ատոմակայանի գործունեության ժամկետը եւս 10 տարով եւ մինչեւ առնվազն մինչեւ 2036 թվականը անխափան գործի։ Դա դրա համար է արվում, որովհետեւ անհանգստություն չկա։ Փորձագետը վստահեցնում է, որ այգի աշխատանքի դադարը չի հանգեցնի էլեկտրաէներգիայի պակասի։ Նրա գնահատմամբ Հայաստանի էներգիահամակարգն ունի բավարար եւ նույնիսկ ավելցուկային հզորություններ, փոխարինելու ժամանակավորապես կանգնող բլոկի արտադրանք։ Երկու ջեք Երևանում մեծ հզորությամբ ու բավականին արդիական, ամենաարդիականն է Երևանի երկրորդ Արմփավերի ջեկը տարածաշրջանում։ Ռազդանի 5-րդ էներգաբլոկը կա, այսինքն կան Որոտանի հիդրոկասկադը, Սևանի հիդրոէներգոկասկադը, բազմաթիվ փոքր հեկեր, այսինքն էլեկտրաէներգիայի, եթե խոսում ենք էներգետիկ արտադրողականության էլեկտրաէներգիայի արտադրության իմաստով, Հայաստանը չի ունենալու այդ խնդիրը։ Խնդիրը արդեն կառավարման, ճիշտ դիսպեչերիզացիայի, կարգավարման հարցեր կան, որոնք որ մասնագիտական տիրույթում են, որը կարծում եմ կարելի նորմալ, այսինքն կամ պետք է արվի, լավ սենց ասեմ, որպեսզի ոչ մեկի հաստաբանի դերը չստանձեն, բայց պետք է արվի, դա բոլոր հնարավորությունները կա, որպեսզի Հայաստանը չունենա որևէ խնդիր այս 5 ամսվա եւ առհասարակ այ երկարաժամկետ հեռանկարում։ Արձագանքելով պնդումներին, թե Հայաստանին մեծ ատոմակայան պետք չէ, Ավետիսյանն ասաց, որ Հայաստանը պետք է հասկանա, թե ինչ ուղի է ուզում որդեգրել։ Ըստ նրա, եթե գոյատևման ճանապարհով են գնում, ապա իսկապես մեծ ատոմակայան պետք չէ, իսկ եթե ձգտում ենք լինել ինքնաբահ, ավելցուկային հզորություն ունեցող պետություն, որի շնորհիվ կարող է նաև արտահանվել էլեկտրաէներգիա, հզոր կայան ունենալու անհրաժեշտությունը պարտադիր պայման է։ Ավետիսյանը անդրադարձավ նաև հարևան երկրների քննադատություններին, ուշադրություն հրավիրելով այն բանին, որ Մեծամորի ատոմակայանի անվտանգության վերաբերյալ միջազգային ամենաբարձր գնահատականը տվել է ատոմային էներգիայի միջազգային գործակալությունը ՄԱԳԵՏ-ն։ Քարոզչությունը դա նոր չի, 95 թվականից սկսած ինչ վերագործարկվել է Մեծամորի կայանը, այդ քարոզչությունը իրականացվել է, դրա լավագույն պատասխանը ոչ թե տվել են հայ մասնագետները կամ կարող են տալ, լավագույն պատասխանը տվել է ՄԱԳԱՏԵ-ի գործող գլխավոր տնօրենը, որը լինելով Հայաստանում եւ Մեծամորում եւ Երևանում եւ Մեծամորում եւ Երևանում հրապարակային հայտարարել է, որ ինքը տեղում լինելով համոզվել է լիովին անվտանգ լինելու մասով։ Եվ նույն հայտարարությունը միգուցե նույն կոնտեքստով հայտարարությունը բառամթերքը միգուցե այլ է եղել, արել է նա Բաքվում որոշ ժամանակ հետո։ Հետևաբար թե ով ինչ կասի, դրա ավելի մեծ գնահատական, ավելի գրագետ եւ ավելի անաչառ գնահատական քան ՄԱԳԱՏԵ-ն աշխարհում որևէ մեկը չի կարող բերել։ Հետևաբար մեր փոխարեն այդ պատասխանը արդեն տրված է վաղուց։ Փորձագետը կարևորեց նաև նոր ատոմակայանի կառուցման ռազմավարական հարցը, այն համարելով որպես Հայաստանի երկարաժամկետ էներգետիկ անվտանգային առանցքային ուղղություններից մեկը։ Մերի Հակոբյան, Օրագիր Նյուզ։